Յուղատնտեսություն թե վիճակախախ, բախտի բան է, ինչ ցանել եւ ինչ կան, որ իրացման խնդիր չունենաս, դեռ ավելին շահած դուրս գաս։ Կահամն ու կարտոֆիլը հողից նոր են շուկա մտնում, ֆերմերներն արդեն ոչ թե օգուտն, այլ վնասն են հաշվարկում։ Յուղանախարարը խափեց, ասես լրի ընդունում են, բայց չեն ընդունես ոչ մի կիլո էլ։ Լրի տեղում մնաց։ Լուկաշին գյուղն արմավերի կաղամբագործության կենտրոնն է։ Այս տարի 60 հեկտար տարածքի վրա աճեցրել են մոտ 2000 տոննա կաղամբ։ Պարտադիր Լուկաշենի կաղամբը մտերվի է տարի։ Տարակերտցի ֆերմեր Արթուր Դեմիրճյանն էլ կրակն ընկել իր մշակած 2 տոննա կարտոֆիլի ձեռքը։ Կառավարությունը հուշում է, թե ով ունի իր արտադրած կարտոֆիլի կարիքը։ Թող այդ մեր ավելցուկը արտահանեն Ռուսաստան։ Գյուղացիները հիշում են, խորհրդային տարիներին սառնարան վագոններով բանջարեղենը տեղափոխում էին Ռուսաստան, իրացման խնդիր չկար։ Ես պետք է արտադրեմ ու իմ ապրանքը պետք է չմնա, սովորական բոլոր քաղաքի երկներում տենց է կարգը։ Խաղողն ու պտուղներն իրացվում են տեղում, կաղամբի ու կարտոֆիլի պարագային վիճակն այլ է, պաշտպանության նախարարությունը սպառում է բերքի միայն մի մասը։ Ոչ մեկ իր գումարները գյուղատեսական բիզնեսի մեջ չի ուզում դնել, ռիսկայնությունը շատ մեծ է։ Գյուղնախարարությունն ակնկալվող բերքի ծավալների մասին ոչինչ չգիտի, սպասում են վիճակագրական ծառայության թվերին։ Կարտոֆիլի ավելցուկի պատճառը գյուղացիների սխալ հաշվարկներն են, ասում է նախարարության ներկայացուցիչ Վահագն Մարտիրոսյանը։ Ըստ նրա, եթե աշտանը կարտոֆիլը խելամիտ գնով վաճառեին, հիմա ավելցուկ չէր լինի։ Օֆելիա Կամավոսյան, Կարինե Վարդանյան, Գևորգ Մանուկյան, Էդվարդ Չախալյան, ժամը լրատվական։